խնդրեմ, ասացեք այսօր կոնգրեսը մասնակցում էր մարտի 1-ի հիշատակի արարողություններին եւ ձեր ուղերձը մարտի 1-ի կապակցությամբ։ Առաջին անգամ է, որ ինձ է հարցով դիմում եք կոնգրեսի մասնակցությունը, կարծում եմ, ոչ մեկս առանձին չենք։ Պաստորեն, ոնց որ ինձ համար նորից 2008 թվականի այս օրերը լինեն, բոլորին էլ ծանոթ դեմքեր են, բոլորս էլ այդ օրը հրապարակում ենք եղել։ Խնդիրը հիմա կայանում է բոլորիս համար մեկը, որ ճշմարտությունը ի վերջո վերականգնվի եւ այն ապատեղեկատվությունը, որ շարունակ մեծավոք սրտի միջև հիմա տարածվել եւ այդ առումով քնչական գործողությունները շեղել, ես հուսով եմ, որ այդ ամեն ինչը իջի կլինի, որտեղ իրական։ Ինչ ապատեղեկատվության մասին։ Խոսենք նման դրա մասին, ինչա տեղի ունեցել։ Այս մարտիկ բոլորը մասնակից են եղել։ Եթե ուզում են իրականություն մանը, բոլորիս պետք է հարցը քննեն, այս բոլոր մարդկանց։ Համոզված եմ 80% կամ 90% 2008 թվականի փետրվարի 19-ից մինչև մարտի 1-ը եղել ենք ազատության հրապարակում։ Եվ շատ-շատ են եղել են հենց այստեղ, որտեղ որ մենք կանգնած ենք արդեն մարտի 1-ի օրը։ Ուղղակի ամենացավալին է, որ այդ նախկին իշխանություն կոչեցյալը այդքան տղամարդկություն չունի ինքը Խոստովանի, որտեղ է ունեցել եւ օրենքի խախտում եւ սահմանադրության խախտում, եւ դա պատահական չի եղել, կազմակերպված է եղել եւ եղել է երկու այդ ժամանակվա ղեկավար կոչեցյալի հրահանգով։ Պարոն Խաչատրյան, Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները երթին մասնակցում են։ Բոլորս են մասնակցում։ Մասնակցել են։ Ես նույնիսկ ասած չեմ էլ ուզում, ինձ համար տարօրինակ է այդ հարցը, հավատացեք։ Պարոն Խաչատրյան, ունեք այնպիսի զգացողություն, որ արդարությունը վերականգնվում է, կա այդպիսի։ Կա։ Կա այն ինչ որ տեղի ունենում արդեն եւ դատական գործընթացներ եւ նախաքննություն եւ շատերի այն օրվա մասնակիցները հնարավորություն ունեցել գնալ իրականությունը ներկայացնել, դա ամեն ինչը եւ զգացողություն կա եւ համոզվածություն կա, որ ի վերջո իրական ճշմարտությունը հաղթելու է, այդ բառը կարող ընդհանուր է, բայց մենք դրա համար ենք պայքարում, ի վերջո արդարությունը վերականգնվելու է եւ սա նաեւ միգուցե բոլորի համար կրնի օրինակ կամ ահազան կամ նախադեպ կամ չգիտեմ ոնց ուզում եք ձևակերպեք որևէ իշխանության, որ չի կարելի իր երկրի ղեկավար սեփական քաղաքացիներ արյունով իշխանություն ստանա կամ իշխանությանը մնա։